Կինոյի օրենքի ընդունումը, որը հնարավորություն է տալու արտաքին ներդրողներին, այսինքն արտաքին պրոդյուսերական կենտրոններին եւ կազմակերպություններին, որոնք նկարահանումներ կանեն Հայաստանում, ազատել որոշակի հարկատեսակներից։ Դա կխթանի ըստիս կինո արտադրությունը Հայաստանում եւ ինչպես նաեւ դա կարող է դառնալ Հայաստանը լավագույնս արտերկրում ներկայացնելու, արտասահմանում ներկայացնելու լավագույն միջոց։ Համատեղ նախագծեր պետք է նախատեսել ռուսական շուկայի համար, չինական շուկայի համար, նաև իրանական շուկայի համար։ Ես նախատեսում եմ առաջիկայում համապատասխան պրոդյուսերական կենտրոնների հետ հանդիպումներ, առաջին հերթին ռուսական շուկայի, որովհետև շատ հեշտ է այնտեղ հիմնականում աշխատում են մեր հայրենակիցները։ Դեռ չեմ մտածել այդ մասին, բայց կարծում եմ, որ այնքան էլ այս պահին առաջնահերթություն չկա թատրոնի, թեպետ պետք է ուսումնասիրել հարցը։ Ավելի շատ ստեղծագործական, կինոն ավելի բիզնես է, քան թատրոնը այս առումով, իսկ բիզնեսին պետք է տալ իրավունքներ, հնարավորություններ, զիջումներ, չգիտեմ, դրամաշնորներ, օգնություններ, որպեսզի բիզնեսը զարգանա։ Շնորհակալություն, նորից խնդրում եմ մոտ կանգնել մեր նախարարության աշխատանքներին և հանրության արձագանքը փոխանցել մեզ։